սուրեն էլանք բադերազմի պատճառով, որ բադերազմի համը ստիպեցանք էլ դուրս, առաջ Ռուսիա գացինք, փորձեցինք Ռուսիա հաստատվել, բայց որ դժվարություն էր դեսանք նորեն օդարություն, որոշեցինք Հայաստան գալ։ Մենք Հայաստանում 2014 թվականին արդարության փոքր խանութով, սկիզբները 2-3 մոդել էր, որ դեսանք արձագանքը լավ էր և լավ բան չկա, որոշեցինք ավելի մեծ խանութ, ավելի շատ մոդելներ և արդեն հիմա ունենք դարվա ընթացքում ունենք արդեն 12 արհեստավորներ մեր այդ աշխատում են։ Շատ միջազգային գազմագերպություններ մեզ օգտակար դարձան, տրեյնինգներ արեցին, որ հասկանանք այստեղի օրենքները, այստեղի շուգան, ինչպես կարող է առաջ գնանք։ GIZ գազմագերպությունը մեզ օգնեց, որ երթանք մասնակցին ցուցահանդեսներու, Թահրան մասնակցան ցուցահանդեսի, Մոսկուզ ցուցահանդեսին ուղարկեցին Մոսկվա։ Ես վստահ եմ, որ ճիշտ որոշումը կատարեցինք Հայաստան գալով։